Ենք հայկական աշխարհի լուրերը։ Հոյթա Կերակույն Մարմինի անդամ, Հայաստան խմբակցության քարտուղար Արձիկ Մինասյան, ասկային ժողովի 3 մարդի նիստին ընտացքին հայտնեց, որ Նիկոլ Փաշինյան, երբ նեղանա հողադու կամ հող հանցնող արդահայտութենեն, լավադեսություն կներշնչե, որովհետև ցույց կտա, թե Փաշինյանը հասկնա ինչ վատ բան է, բայց խնդիրը հոն է, որ հող դար կամ հող հանցնող արդահայտությունները ամրագրված են այն փաստաթուղթի մեջ, որում մասին անընդհատ կխոսին քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները և Նիկոլ Փաշինյան. Խոսքը գվերապերի 9 նոյեմբերի հայտարարության, որում մեջ գրված է, թե շարք մշերչաններ, որոնք կպատկանին Արցախի, Հայաստանի Հանրապետությունը կփոխանցե կամ կվերադարձնե Ադրբեջանի Հանրապետության։ Մինասյան հայտնեց, որ արդեն 4 տարի է ի վեր իշխանությունը Նիկոլ Փաշինյանն է, իսկ 4 տարվա ընթացքին քանի քրեական գործ հարուցված է։ Գլխավոր թադախազը օրուկիշեր Ղարավարության շենքն է։ Ինչու չեն բացահայտել, թե որոնք են այն վերադարձ դավաճանները, որոնք պատրաստ եղած են հող հանցնելու։ Ի վերջո, այս հարցումներում պատասխանները կդրվին օրմը։ Բանակցային գործընթացի ձիրեն ներս մշակված փաստաթուղթերուն մեջ առաջնահերթ է եղած Արցախի ինքնիշխանությունը, իր պատմական տարածքեն ներս և ոչ երբեք տարածքներու հանձնումը։ Իր գարկին, ասկային ժողովի ամբիոնեն այս մասին հայտարարեց Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյան, արի պատասխան Փաշինյանի 3 կատարած հայտարարություններուն։ Խմբակցության ղեկավարի խոսքով, հետագա բանակցային գործընթացի ցախողության, պատերազմի հրահարման գործին մեջ իր տեղակատարությունը ունեցած են Հայաստանի գործող իշխանությունները, այլ հարց է անգիտակցաբար, թե բանակցային գործընթացին չդիրապետելու հետևանքով։ Հայաստանը եւ Ղարաբաղը երկար դարիներ 1994-ի պայմանագրի ստորակում են յետք եղած են միասնական համախմբված համագարկ, թե դնդեսության, թե քյուղադնդեսության եւ թե անվտանգության ոլորտներ են ներս, եւ երբ կգարուցվեր անվտանգության այդ համագարկը, իմ ղեկավարները բանակցություններու ձիրեն ներս երբեք չէին խոսեր զորքերու վերադարձի կամ դուրսբերման մասին, ընդհակառակն անոնք կսեին ամրապնդենք թիրքերը, և այդ թիրքերը գամրաբնթվեին։ Հետակային ադիգագրնար նպաստել մեր շահերու և բանակցային թիրքերու ամրաբնթման, ըսավ Սեյրան Օհանյան, ավելցնելով, որ բանակցային գործընթացի ոչ լիարժեք իմացությունը հայտարարությունները, թե Ղարաբաղը Հայաստան է և վերջ, ես չեմ գրնար բանակցիլ Ղարաբաղի անունով, հանձնվողականության մասին Արցախի անունով փաստաթուղթի հետակա ստորագրումով թույլ տվին հակառակորդին համապատասխան եզրակացություններ կատարելու և օգտվելու ստեղծված առիթեն և իրավիճակեն սատրանք իրականացնելով, ըսավ պատգամավոր Սեյրան Օհանյան, որ անդրադառնալով պատերազմին անընդգծեց, որ Շուշին և Հադրութը հանձնված են և այս պարակային այլ տեսակետ չի գրնարելալ։ Շուշին և Հադրութը հանձնված են պատերազմի ժամանակ, մարդերով կամ առանց մարդերու։ Ինչու թուրքերու հասցեին գոշտ հայտարարություններ և վիրավորանքներ չեն հնչեր։ Գարելի չէ նման անհանդուրժողականություն դրսևորել և ոչ ոք չէ գրծած խոցել մեր արժանապատվությունը։ Մենք երբեք թույլ պիտի չդանք մեր արժանապատվությունը խոցվի։ Վիրավորանքները անընդունելի են և ես չեմ ուզեր իջնել այդ մագարտակին, ըսավ Սեյրան Օհանյան։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան, Ղարավարության նիստին անդրադառնալով սղաջին, ասաց, որ վերջին 2 տարվան ընթացքում դեղի ունեցան սղաջի երկրաշարժներ, առաջինը կորոնաժահրը, իսկ երկրորդը աշխարհակաղակական զարգացումները և Ուկրաինայում մեջ դեղի ունեցող իրադարձությունները, և այս առումով լավատեսական ոչինչ կսպասե մեզի։ Փաշինյան հայտնեց, որ այս պայմաններում մեջ միակ լավատեսականը կգրնալալ քյուղատնտեսության զարգացումը։ Ռուսիա նախագահ Վլադիմիր Պուտին շնորհավորական հրակիրը հղեց Վահագն Խաչատուրյանին Հայաստանի նախագահ ընդրության առիթով կդեեգացնե Քրեմլինի մամլոյա զարայությունը։
վստահ են, որ ձեր գործունեությունը այդ բարձր պաշտոնին պիտի նպաստե ռուս-հայկական տաշնակցային հարաբերություններու հետագա զարգացման և եվրասիական համարգման փոխշահավետ գործընթացներու հարաճխաղացքին, իշա մեր եղբայր ժողովուրդներուն, իշա դարաձաշրջանային անվտանգության և գայունության ամրապնդման գսվի ռուսյո նախագահին հղած շնորհավորական ուղերձին մեջ։ Արևմտյան Ամերիկայի հայտարի անձնախումբը կներեկացնե, թե անցնող շաբթվան ընթացքին Կալիֆոռնիո շարք մկաղակական բաշտոնադարներ նշած են Սումգայիթի չարտերուն 34-րդ տարելիցը միաժամանակ գոչ ուղելով Միացյալ Նահանգներու տաշնակցային իշխանություններուն, որպեսի գասեցնեն Ադրբեջանին դրամատրվող ամերիկյան ռազմական աջակցությունները։ Այսպես, Կոնգրեսի հայկական համախմբի նախ նախագահ Էդեմ Շիֆ իր հայտարարության մեջ շեշտած է, որ ադելության հրահրումը Սումգայիթի չարտերուն նման մարդկության դեմ ոչիրներու գրնա առաջնորդել, ինչպես տեսանք դարիմը 30 տարի կամ 100 տարի առաջ։ Աննշած է, թե Բաքուին դրամատրվող աջակցությունները գասեցնելը գողքին պետք է նեցուկ կանգնիլ Հայաստանին և ազատ ու անկախ Արցախին։ Կոնգրեսական Բրեդ Շերմեն, որ Կոնգրեսի հայկական համախմբումի անդամները մեկն է, իր հայտարարության մեջ հարկանկի իր դուր կդված է Սումգայիթի չարտերու զոհերուն, նշելով, որ 2020-ի Արցախի պատերազմի ընթացքին հայության դեմ գործադրված ահավոր պատերազմական ոչիրները շարունակությունն էին 34 տարի առաջ տեղի ունեցած սպանդին։ Կոնգրեսական Տոնի Կարդենաս, Արցախ այցելած Կալիֆոռնիո նահանգային ձիրագույնի անդամ Էնտոնի Պորտանտինո և անոր պաշտոնակից Մելիսա Մելենդես, ինչպես նաև Կալիֆոռնիո նահանգային խորհրդարանի անդամ Քրիս Հոլդեն, որ ներգայացուցած էր Կալիֆոռնիան և Սյունիքը քյուր նահանգներ դարձուցած սպանացևը, և Լոս Անջելեսի քաղաքապետական խորհրդի անդամ և քաղաքապետի պաշտոնին տեկնածու Քևեն Դելիոն ու անոր պաշտոնակից Միչ Օֆերել, որ կներգայացնե փոքրիկ Հայաստանը, նման հայտարարություններ կատարած են դատապարտելով Սումգայիթի չարտերը։ Ամերիկայի հայտարարի հանձնախումբը կդերեկացնե նաև, որ արդակին գործոց նախարարությունը ցախողած է Ադրբեջանի կառավարության ամերիկյան աջակցության վերադեսության համար հաշվետվողականության պահանջներու կատարումը։ Արդարև ամերիկյան ձերագույդի արդակին հարաբերություններու հանձնաժողովի նախագահ ձերագուտական Ռոբերտ Մենենդես վերջերս հրապարակած է կառավարության հաշվետվության գրասենյակի զեկույցը։ Ըստ Մենենդեսի, ամերիկյան վարչագարկը խախտած է օրենքը 907-րդ բանաձևը Ադրբեջանի 164 միլիոն դոլարի ռազմական օժանդակություն ուղարկելով 2020 թվականներուն։ Նույն զեկույցը կբացահայտե, որ քանի մտարիներուն ընթացքին արդակին գործոց և պաշտպանության նախարարությունները չեն ապահոված Հայաստանի և Ադրբեջանի միջև ռազմական հավասարակշռության վրա ամերիկյան աջակցության ազդեցության մասին Կոնգրեսին ներկայացվող հաշվետվության օրենքով սահմանված պահանջները, նշած է ձերագուտականը։ Հոյտը Արևմտյան Ամերիկայի Կենտրոնական Կոմիտեն հղած է հաղորդակցությունը, որ գսե. Խորգ սկիզով կդեղեկացնենք, որ 3 մարտ 2022-ի առավոտյան մեզ մեր արհավետ հերացավ մեր սիրելի ընկեր Խոսրով Ասոյանը։ Ընկեր Խոսրով տասնամյակներ շարունակ մաս կազմած է Հոյտա Արևմտյան Ամերիկայի շրջանի Ռոստոմ Կոմիտեության, ստանցնելով բազմաթիվ պատասխանատու պաշտոններ, եղած է Ռոստոմ Կոմիտեության հերթապահ, Կենտրոնական Կոմիտեի անդամ, մասնակցած է Արցախի ազատագրական պայքարին և իր զորողությունները ջանցված ու կնահատված են Արցախի կառավարության կողմէ։ Ընկեր Ասոյան հեղինակն է շարք մհոտվածներու և գիրքերու։ Հոյտը Արևմտյան Ամերիկայի Կենտրոնական Կոմիտեն իր խորասկած ծավակցությունները կհայտնե ընկեր Խոսրովի ընտանիքին և բոլոր հարազատներուն։ Վերադառնալով Հայաստան, ուր այս տարվան հուլիսին դեղի պիտի ունենա գենսապանության միջազգային 30-րդ օլիմպիականը, և որում մասնակցության համար կրանցված են 64 երկիրներ։ Այդ մասին ոլիմպիականի աշխատանքներու համագարկման խորհրդատվական հանձնաժողովի առաջին նիստին հայտարարեց 2022-ին Հայաստանի մեջ տեղի ունենալի կենսապանության միջազգային ոլիմպիականի ծրագրի ղեկավար Կայանե Ղուկասյան, որ նշեց, թե թիմումներու ներկայացման գործընթացը գավարդի 10 մարտին և մինչև ամսա վերջ գուրվա կծվի պատվիրակություններու և մասնակից երկիրներու հստակ թվական։ Ողիմբիագանը բացչաչ գերբով նախապատրաստելու և համաձայնելու
համապատասխան գազմագերպչական աշխատանքներ իրականացնելու նպատակով հանձնաժողովը երկու շաբաթը մեկ անգամ պիտի գումարենի ընթացիկ իրավիճակի քննարկման խնդիրներուն արագ արձագանքելու և բոլոր աշխատանքները որակյալ գերբով գազմագերբելու նպատակով Ղուգասյան դեկացուց նաև որ Ռոինբյագային պիտի մասնակցին դիտորդ երկիրներու ներկայացուցիչներ Շնորհակալ ենք հարգելի ուղդիրներ, վանացայն են ձեզ երեինք հայկական աշխարհի լուրերով։